The world's best, greatest, and the most amazing grandfathers. Աշխարհի ամենալավ, ամենահոյակապ, ամենահրաշալի պապիկները. Հեղինակներ՝ Յան Պաուլ Սխուտեն և Կեյս Դբուր. Հայկն ունի 3 պապիկ. 3-ն էլ նույն տան մեջ միասին են ապրում. Դե, նա իհարկե 3 տատիկ էլ ունի. Բայց տատիկները պապիկների ձեռքը կրակն ընկել, տեղափոխվել են բոլորովին ուրիշ, հեռու, շատ հեռու մի տեղ, ոչ ավել, ոչ պակաս, նույն փողոցի դիմացի մայթի տուն։ Այս շաբաթ Հայկն իր պապիկների մոտ է մնալու, նրանց մոտից է գնալու դպրոց, իսկ դպրոցը բավականին հեռու է։ Դրա համար պապիկները Հայկի համար հեծանիվ են հավաքել, միայն թե հեծանիվը փոքրինչ խարխուլ է։ Հայկ, ասում է Անուշավան պապը, տես թե քեզ համար ինչը տիր հեծանիվ ենք հավաքել։ Շնորհակալություն, ասում է Հայկը, բայց չէի ասի, թե ընտիր է։ Անվադողերը ծակ են, ղեկը թեք է, ակները ծուր են, նստարանն էլ իսկի ամրացված չէ։ Դե լավ, հա, ասում է մնացական պապը, ես քո տարիքում շատ ուրախ կլինեի այսպիսի հեծանիվ ունենալու համար, իմ հեծանիվի դողերը միշտ ծակ էին լինում։ Դողերը? Դողերից ես խոսում, բացականչում է պատվական պապը, բախտավոր երեխա ես եղել, իմ նիսկի դողեր չուներ, ակերը փայտից էին, նստարանն էլ ոչ մի անգամ ամրացված չէր լինում։ Ձերը դեռ լավ է, ասում է Անուշավան պապը, իմ հեծանիվն ուներ փայտե քառակուսի ակեր, նստարանն ընդհանրապես չուներ, և ուներ ընդամենը 1 ոտնակ։ Ահ, դա էլ է մեծ բան, ասում է մնացական պապը, իմ առաջին հեծանիվ նակեր չուներ, հեծանիվ հոչեր, հեծաներ, ամեն օր եղանի վրա ցատ կոտում էի դպրոց։ Երանի քեզ, ասում է պատվական պապը, մի քանի ամիս մի հեծանիվ ունեի, ջարդ ու փշուր եղավ այնպես, որ նրանից միայն մի ժանգոտ ձող մնաց, այդ ձողի վրա ցատ կոտելով դպրոց էի գնում, իսկ դպրոցը 30 կիլոմետր հեռու էր։ Ավելի մոտիկ դպրոց չկար, ինչ է, հարցնում է Հայկը։ Չէ, չկար, ասում է Անուշավան պապը, բայց կար ավելի հեռուն, ես ամեն օր 40 կիլոմետր գնում, 40 կիլոմետր ետ էի գալիս, մի քառակուսի ժանգոտ փայտե անիվի վրա։ Քո գնալ գալը խաղուպար է եղել, Անուշավան, ասում է մնացական պապը, հո ինձ նման լեռների վրայով չես գնացել դպրոց։ Պատվական պապը ծիծաղում է, հա, դու այդ փոքրիկ բլրակներին լեռներ անունն ես տալիս, հա, մեր լեռների համեմատ դրանք փոսեր էին, մեր դպրոցը երկրի ամենաբարձր սարի գլխին էր, տարին 13 ամիս ձյուն էր նստած լինում։ Ո՞նց թե տարին 13 ամիս, զարմանում է Հայկը։ Դե լավ, հա, ասում է պատվական պապը, այդ լավագույն դեպքում հաճախ ավելի երկար էր մնում։ Այ քեզ բան, երանի քեզ, ասում է Անուշավան պապը, երկրի ամենաբարձր սարն ես ասում, իմ դպրոց Նուրալյան լեռների գլխին էր գտնվում, ամրանն էլ այնտեղ 30 աստիճան ցուրտ էր, ժամերով ձյուն էի ճեղքում, որ դպրոցը գտնեմ։ Ոչ թե երկրի, այլ աշխարհի ամենաբարձր սարի մասին էի խոսում, վրա է բերում պատվական պապը, իսկ այնտեղ, երբ կանգնում էի ոտնաթաթերիս վրա, ձեռքս հասնում էր լուսնին, ու դեռ տուն դարձի ճամփանել էր ելնում սարնի վեր։ Այո տղաս, մեր ժամանակ այդպես էր, Հայկին է ասում պատվական պապը, ամեն առավոտ ես ժամը 5-ին էի վերկենում, որ հասցնեի թերթերը բաժանել։ Երանի քեզ, կարգին փափուկ կյանք ես ունեցել, բացականչում է Անուշավան պապը, ժամը 5-ին, ինձ համար մինչև 5-ը քնելն արքայություն կլիներ,
ես գիշերը 2-ին 15 պակաս էի վերկենում, որ թերթերը տանեմ, հասցնեմ թերթ բաժանողներին։ Երանի ձեզ, ասում է մնացական պապը։ Տեղը տեղի քնել եք։ Ես թերթերի գործարանում էի աշխատում, ու դեռ քուն չմտած արդեն վեր էի կենում։ Ամենատհաճն այն էր, որ մեկ-մեկ անձրև էր գալիս, ասում է Անուշավան պապը։ Մեկ-մեկ, հարցնում է պատվական պապը։ Անուշավան պապ նորորում է գլուխն ու ասում. Մեզ մոտ անձրև ամեն օր էր գալիս, նարնջի չափ խոշոր կաթիլներով։ Մյուս պապիկները լռում են։ Ի վերջո Անուշավան պապը կանչում է. Ուզում եմ ասել, ձմերուկի չափ կաթիլներով էր գալիս։ Այդքան բան, հա՞, ասում է մնացական պապը։ Մենք դա անձրև չենք էլ համարի։ Ես դպրոց գնալիս միշտ մի խողովակ ու դիմակ էի վերցնում հետս, ու երբ թաց գուլպաներս քամում էի, հատակը ծայրից ծայր թրջվում էր։ Պատվական պապը բարձր ձայնով հորանջում է. Երանի ձեզ, իսկ ես, երբ անձրևաջուրն ականջներիցս դուրս էր թափվում, ամբողջ դասասենյակն էր հեղեղի մեջ կորչում։ Այդքան բան, հա՞, որոտում է մնացական պապը։ Հա, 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 փափկակեցախ, այնտեղ, որտեղ ես ականջիցս ջուր եմ թափել, գետ է գոյացել, անունն էլ Դանուբ։ Դանուբ, հարցնում է Հայկը, Եվրոպայի ամենամեծ գետն է Դանուբը։ Ճիշտ ես, ասում է մնացական պապը։ Այդ օրվանից ամենամեծն է։ Իմ ճանապարհի ամենավտանգավոր մասը ջունգլիներով էր անցնում, ասում է պատվական պապը։ Հո ճանապարհ չէր, ավազակների դարան էր, իսկ պաշտպանվելու համար ունեցած չունեցածս խաղալիք ատրճանակ էր։ Այ քեզ բան, բացականչում է Հայկը, ավազակներ, դե, ասում է պատվական պապը, 10-ից ավել չէին լինի։ Խաղալիք ատրճանակ, հարցնում է Անուշավան պապը։ Երանի իմ ձեռքի տակ էլ նման մի բան լիներ, իմ դպրոցի ճամփան օվկիանոսով էր անցնում, նավակիս վրա հարձակվող ծովահեններին քշելու համար ես իմ սարքած փայտեսուրն էի գործածում։ Իսկ ծովահենները, ասում է Հայկը, նրանք ատրճանակներ ու թնդանոթներ ունեին, հետն էլ մի աչքանի էին, ասում է Անուշավան պապը։ Պատկերացնում ես, այդքան բան, հա, երանի ձեզ, ասում է մնացական պապը։ Հյուսիսային բևեռն անցնելուց հետո ես ամեն օր թաթարների մի ամբողջ կատաղի բանակի հետ էի հանդիպում, տանկերով ու թնդանոթներով, իսկ ես նրանց փաթաթած տետրով էի հաղթում։ Ամեն օր, հարցնում է Հայկը։ Օրը 2 անգամ, ասում է մնացական պապը։ Մի անգամ դպրոց գնալիս, մի անգամ էլ վերադառնալիս։ Այդպես է, Հայկ, ասում է պատվական պապը։ Բայց դե, ինչ էլ լիներ, դպրոց էինք գնում։ Հիշում եմ, շաբաթներ շարունակ դպրոց էի գնում կոտրված ոտքով, ու երբ վերջապես հասնում էի, ուսուցչուհին ասում էր. Դե, երեխաներ, արդեն 3-ն անցկես է, մինչ վաղը։ Կոտրված ոտիկով, ծիծաղում է Անուշավան պապը։ Պահ, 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 այդքան բան, մի անգամ ես դպրոց եմ գնացել 2 փշրված ոտքով, 19 կոտրված կողով ու 46 աստիճան ջերմությամբ, ու երբ վերջապես հասա դպրոց, տեսա ցուցանակ, որի վրա գրված էր, արձակուրդի պատճառով փակ է։ Էհ, հնչացնում է մնացական պապը։ Ուրեմն իմ համեմատ բողքի պես առողջ ես եղել։ Ես ոտքից գլուխ ճարթ ու փշուր եղած էի, ու դեռ մի բան էլ կարմրախտ, խոզուկ, ճրծաղիկ, կարմրուկ ու թոքաբորբ ունեի, չհաշված, որ նշիկների վիրահատություն էի տարել, բայց եւ այնպես դպրոց գնացի, հասնեմ տեղ, ի՞նչ պարզվի, դպրոցի տեղում ավտոկայանը տեղի են սարքել։ Այո, Հայկ, ասում է պատվական պապը, դրանք ուրիշ ժամանակներ էին։ Ճիշտ է, Հայկ, ասում է Անուշավան պապը, դրանք շատ ուրիշ ժամանակներ էին, իրոք որ,
ասում է մնացական պապը։ Այսօրվա երեխաներդ մեր համեմատ շատ փափուկ կյանքով եք ապրում։ Հերիք եղավ, բոլ եղավ, վերջ տվեք ձեր փուչ պատմություններին, բացականչում է Արմենուհի տատիկը։ Նա ամեն ինչ լսել ու ջղայնացած մոտենում է պապիկներին։ Հերիք չէ պահեք երեխային, դպրոցից ուշանում է։ Իրոք, ասում է Տիգրանուհի տատիկը, ով է հավատում ձեր հեքիաթներին։ Դու գնա դպրոց, Հայք, շուտ արա, ասում է Մաքրուհի տատիկը, ուշանում ես։ Չեմ ուշանում, ասում է Հայկը, կարճ ճանապարհ գիտեմ, այդ ճանապարհով որ գնամ, հաստատ չեմ ուշանա։ Եվ Հայկը ճանապարհ ընկավ։ Երբ Հայկը հասնում է դպրոց, ուսուցչուհին դռան մոտ սպասում է նրան։ Ահա, Հայք, ասում է ուսուցչուհին, լավ էլ ժամանակին ես հասնում։ Ես պապիկներիս մոտ եմ մնում, ասում է Հայկը, նրանք քաղաքից բավականին հեռու են ապրում, լավ է, որ ինձ համար հեծանիվ են հավաքել։ Ինչ, բացականչում է ուսուցչուհին, այդքան երկար ճանապարհը դրանով ես անցել։ Ուսուցչուհին մատնացույց է անում անիվը, որով Հայկը հասել է դպրոց։ Դա է հեծանիվը։ Գիտեմ, գիտեմ, ասում է Հայկը, երանի ինձ։